Марк, хай! Я тебе ешком на мечтарец. Давай! Ей, Кармак, моти! Хай! Моти рибера, че ти спец! Апрес! Марк, моти рибера, кай! Дани, то ари арач, да, наристе! Хай, ко фагасокна! Ди! Давай! Апрес, гледа! Горненка! Очи, шлява! Марк, Марк, ми вързи, Марк! Моти! Ей, арач, Марк! Да, вичо, няма си така апрес, нека се рече апрес. Маркос, ми вързи, голей па, хайти! Хайк, Мот! Апрес! Мекал, мекал, мейна, хайк! Так, как ты так, Ара? Ара, чине! Дайна си, хай! Даника! Даника! Гордур! Енгор! Остакина! Горо! Гор! Остав, остав, остав! Марк, Марк, Кендрон, Мати! Марк, мега си мичиш, Марк! Марко! Кайни, Лава! Марко, стой! Стопка Халиле! Братаро! Ани! Дани кинорно, туро! Кино! Дани ки ка? Чек Дани ка? Ка Дани ка? Але де пасто! Але! Оти ка! Дани ка! Орсаба! Сега! Бегаме са начи си са пашпа! Але Дани беште! Маркос! Маркос! Маркос, ти таз Дани ка? Дани чан, той шо трава ки? Хел арач! Деме да пара сега! Сейна на гина! Сейна! Маркос! Гина сейна на ле! Апрес! Дани коти! Махот ми бахет си така! Гайни, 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 гайни! Тони! Огнеш ко фара согна! Гор, гор! Хайте ли хейтна, и хайт! Тони те хейт! Тони ка гинац! Тони смути, ичи хейт на гаги! Ео хейт! Гор, разишле сте! Оти ка те ара! Да, гелори мартер са! Ашта! Че? Уша! Хейт ари, хайте ари! Хайде, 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 Дани фара. Пас. Агис. Марка. Маркос негаци, Маркос. Негаци. Фара со апрес Марка. Моти, моти. Фара. Хари. Е Дани ки гор. Фари меш чек. Ине коки ар му фарум. Чита шес. Агис. Дани ки так майле. Е. Е. Агис. Еосте. Апи. Кинарач. Ара ми бази бре, ле, гина гор! Дани, Дани, Дани! Фол! Марко си тук, Дани! Ала, ала! Дебе канте! Диде те, дид! Сейна канте деме, ара метал! Дани! Гор! Врат ари деме! Сейна гина пар канте! Марко дяби! Гор! Даор паса пахи димац канни! Ари ефто! Ео хасо пай, даре клейти си! Маркус негаси, деме да хагасо. Тосте, Маркус, то. Дани кичар, Дан, зах комета, Дан. Маркус вина рач, кохте хагасо комна. Дарек паи. Доша вангера.
Ատրի գծով առաջ։ Ապրես։ Այդտեղ դեքի քո։ Գոր։ Դայ։ Ապրես, ապրես, ապի։ Չէ։ Մարկար։ Մարկար, արի հետ դու։ Մարկոս մասնակցի։ Մարկար։ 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 Աջ գնա, ընդե։ Է խաղացողի մոտ։ Մարկարի չի հետը։ Մարկոսի չի։ Որ դու ես։ Մարկար մեջտեղ մոտի։ Լավ է։ Ապրես։ Որ։ Ապրես։ Էկուսով է, չվրաս ես։ Բրե, լեո, բրե։ Ա, լեո։ Հերյան չէ գավ, տգա։ Իե։ Բաք է եկպետ։ Երկուսը մարա, երկուսը մի օկու դեմ են, չի կարելի փչացնել այդ բանը։ Գնա։ Չտաս Մարկոս։ Ապրես հայգի, մենակ ես։ Հայգիս, մենակ ես։ Մենակ ես։ Այո, քոննա։ Անցավ գոլ։ Մենակ ես գաչա, բան։ Ֆես։ Ապրես։ Հայգի, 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 Ստապրես։ Տաթի, Ապրես։ Գորը։ Մենի։ Ահա մենակ ես։ Մարկար հետի չի, Մարկար։ Հայ։ Հայ։ Կարաս, կարաս։ Դանի գոր, խաղում եք թե չէ։ Մի վրաս եք լե։ Դանի։ Քո գորը հետ փոխվեք լե։ Անարեք, մի սպասիք դա։ Դանի։ Դրե դակի։ Մի վախեցի գնա։ Դու ես Մարկոս։ Ապրես։ Կփի։ Ապրելը գնա չէ։ Գոր արիցա։ Գորա։ Դերը բացեք դիտ չենը։ Թո Մարկար հետ մտա։ Մարկար դեմը։ Ապրես։ Ապրես արի։ Հայ, հայ։ Ոք նեգանալը գերեզանց Ապրես։ Դիտակը դու ելի արու ջան հետ մտա։ Գոր ջան, խաղում ես։ Հետևից բահի Մարկայի ջան, գնա։ Մարկայինի Մարկ։ Դե դու չունես։ Արամը, դավա գնա։ Դավա, լավ։ Դու ես Մարկոս։ Ապրես, գնա խախիլը։ Արա խախի։ Սերա, գոլը։ Մարկոս, դե արի։ Արա։ Դավա, դա փասը գա։ Օքե, Սերա։ Դանի, չկաք որտեղ։ Գոր առաջ։ Գոր գնա։ Մոտիկացի, Մարկոս մոտիկացի։ Ապրես, մենը։ Մենա, մեկա, մեկա մենա։ Մարկոս մի վրազի։ Խաղա։ Նեգացի Մարկոս։ Նեոջա փաստուկ է դու։ Դու այ։ Լարմատն է։ Հայք իջար, հայք։ Ապրես Մարկար։ Փագելով դան։ Մարկար հետը վտա մնացե, Մարկար։ Մարկար։ Ապրես փոքի։ Ես Մարկոսը նա դա։ Արա։ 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 Արա մեծ ասել տրանսֆիկ։ Դանեկին ու գորին փոխում ենք։ Մոտիկ, մոտիկ Լեո։ Շարժվեք ուզեք։ Մոտիկ։ Աֆրիկագիկը։ Իվատը։ Սիկտի։ Դի։ Լեո դու ես ասի բնե։ Ասիք չթող։ Այս ես բնե։ Ալմա։ Լավ, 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 լավ։ Մարկոս չխոս ասել։ Արա, հեսա դավի։ Արա, գնդակ տվեք մեկը։ Դա մեր մտքն է։ Տղեք, ընդ մեկը ցայնը կարա գնդակ տվեք։ Երկրորդ եկա։ Արա, շիլետը դուն արեցի։ Ներոյ։ Արա, արա, արա։ Հավասա գորի։ Այո։
Alex, get on us, Alex. Pass it on. Արի, արա։ Դա պաշտպանը դա։ Արի, դա։ Երեք դեպքը Սարամինն է, խաղացողը փողեցել է։ Դեմը դա արա խաղացողը, մարտան։ Ուշի։ Մարկարի։ Հենց մարկարի։ Միկո։ Առաջ գնա, արտակով։ Առաջ գնա, Միկո։ Արա։ Արա, մի դեր դարպասիդ մեջ։ Էն մեկ մի հանի, մեհ։ Արա։ Փողեր կարացող։ Մեհ։ Միկո գնա, Միկո առաջ գնա։ Արեք Սարե, արամ։ Իստե, իստե։ Արամի քերա։ Ոտի քերա։ Արա դամի։ Լավնա։ Իստե, արա բառեցի ես, դիտա փոլը։ Դեն արի։ Ոտի պասուցե։ Ոտի մոր լավ քարա։ Ոչանը։ Ոչանը։ Ապրես։ Արեք, արեք։ Արի մի հատ է մար։ Արի, արի։ Կարացողը թեին, արա, արա աչնա, արամ։ Ապրես, արա, չվրացես։ Արա կամի քոն։ Ե՞ քեզ շենքի հայատի բաներ է տարավարը։ Մուշո փագելով, մուշո փագելով։ Հրա տարի։ Հրա գալա։ Հրա նա։ Որ դու ես, ալա։ Մի, արեք քոնա։ Դրե բոմը։
Հայկո չես ասում։ Ի՞նչ է զրը։ Հայկո։ Հայկո։ Մուշո։ Եզր մի խափի իրան, դե մուշ։ Դեպի մեջտեղ խափի։ Արի դամա հետը։ Արամ դեմը դա խաղացողը։ Ռոպե։ Լավի ռոպե։ Արի դեպի գտա։ Արամ դեմը դա արամ։ Գնա, գնա։ Գայնի, մար, գայնի հետևը դա, մար։ Մար։ Մոտերի վրա։ Արամ։ Արամի հետևը, արամի հետևը։ Արամ։ Արամ։ Մուշո։ Մի վրազի։ Մի վրազի։ Մար, ստե արի, մար։ Արակ, արակ։ Մար, մար, քեսա։ Արամ, գոր։ Սանոբեր խաղարա։ Սանիա։ Դու գրա առաջ արա։ Արա մի քիչ գնա։ Մար գարի կանեմ, տանելու ես մար։ Տար դե, պատկա։ Գնա արա, որ տարածություն ունենա։ Հա արա։ Ապրես, ապրես։ Ապրես։ Մի քոն գնաց։ Արա քաղա։ Այդո խաղա էլի քո։ Տար արա մի։ Ապրես, ու։ Ապրես, հարված։ Գավնա, ապրեք։ Չես բա, ուներ եք գնաց։ Հələ եք գնաց։ Դավի։ Հələ եք գնաց։ Դավի։ Այս թե ձերի ձեր թմի եք չի։ Էս շան կարա։ Դա մարզի չին ասա։ Արա մարկոս, մարկոս։ Գայնի Մարկոս, գայնի, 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 սնո գայնի։ Գավնա, հարված։ Հարված։ Որո, որո։ Լավա, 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 դավայլը։ Արաչին։ Է դանի կորեկա կստեղնը դեպուս։ Դավի ցինեք ու նարեք։ Օրա մարա։ Արա։ Արա քթուի դիդերի լացի։ Արամ լավ ապրեք։ Արեք մոտիկ եք։ Ապրեք։ Մոտիկ
Գիր արմեն գնան։ Եկեք չէ, եկեք, լսեք, լսեք, լսեք։ Բայց կարող չէ։ Ֆլաշան։ Եթե դերը։ Բանա։ Արա մտնելու հոգով փոխանի։ Ահա։ Աչի։ Ես չեմ ասում։ Դե թաքի արիշ։ Ահա ինքը խոտի դուքը։ Գիտով առաջ։ Այ։ Արդեն լավ արա։ Ավենի այն։ Ա, տղի։ Ա, դա զարթը։ Ա, դա։ Ստեր։ Դավիթ հենց ծիրը դու քան։ Արա, ուշ։ Արա, ուշ։ Ուշ վերա։ Մարկա Սարյում։ Հայ արան։ Կփի։ Ապես, ապես։ Հետ, հետ, մարկա հայտի դեղը, մարկա։ Մարկա հետ է մտա, այդ է, դեմ է պահիրը։ Մարկա նա։ Մարկա պիտան է։ Ապրես։ Ապրես, ապրես։ Դանի! Ատա պետք է տարան։ Ոչ իշլավա։ Ատա պետք է տարան։ Ատա պետք է տարան։ Մարկար։ Գնդակը գանիսա չես բահում, մի անգամից արվա։ Դանի գիրանցնա։ Հոտի։ Դանի կաչ։ Դանիկ շատ ունի։ Գայնի, գայնի, գայնի Մարկոս, դե չի գալու, դե չի տեսա Մարկոս, գայնի։ Հա։ Արեք դու։ Ապրես։ Դանի արի։ Կաչի քիչի։ Արա։ Դանի քիչ ասում որ քիչ ծվես։ Ապրես, Մարկար հետը մտա։ Հայ կարակ։ Հետո Հանգիստ, հանգիստ կա Մարկոսը։ Եկեն են, եկեն։ Բռնի։ Չվրազես։ Հայտ բասուսի, հայտ։ Չէ։ Գոր արիստե, դանիկը, ապրես։ Դմեն։ Գոր եկել է, այսքում դու։ Ապրես մենակ։ Հը, հը, մորդի կարկա։ Давай, давай, Ика. Алекс. Все моты Главно. Ой, ты там тесо штанги сидит, все у них попали. А на аура планка купи, кла хабат пасу. Э, Марко, опрес. Дани кара, гор хабат кара. Але Дани. Ара фара хапи данеле. Сахов. Հելի առաջ մարկ, մարկը, լավմա, կայնի։ Ատպած եք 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 եք։ Ապրես, ապրես։ Մենա, հետարյանը նարեք։ Ձեները։ Այդ եք համար։ Մենա, ապրես եք, ապրես, հելա բոսի առաջ։ Մարկա կենտրոն մտի։ Հասա պես։ Հանգիստ, գորը կգա։ Որջան մի մոտի կացիրան։ Մարկար հենա խաղացողը։ Մարկար հենա հայ գարիստե։ Հայ։ Ոտիկ ապրես կոս։ Դանի կալը։ Քփիարա ծախիտա։
Hai kačko, mta. Hoteli bra. Davna diše Markos. Alex Sharshbe. Davna apres. Tarar. Zikti. Hadi. Hadi. Kajni či da lute? Ne! Hangi! Ara! Gori gnaš! Eči či hači! Ansap! Ansap! Ara! Dani! Dan lava, dan hala! Ne utastu me kez volano! Gina! Ne! Gretani hači! Ara Hayko habat patle. Oteli bra. Markar apres markar. Ara habat patle mikti. Hay geta hay qaratsoga geta demet demet. Apres. Ha, ha markar. Apres. Ha, dani kina. Apres, nate bre. Ari ko, Ari Marko, go Ari. Ari Marko. Baba. Shit,
Բրո, վստա բալի քեզ։ Հա, ինչեր մրցավար։ Դե գնացի, սա քեր քանի ազնիվ։ Արաշ։ Բանի։ Անենայ։ Արա, դանջա, պիտի ճիշտ, արա, դրանք ստեղ մերը պիտի լինի։ Մարկոս էլ, ապրես։ Մարկանի ջան։ Հա, ապրես։ Շո, չբրնես գլուխը։ Հավայմի։ Դանի չհիտած, կայնի դան, դան կայնի, պրոստը կայնի։ Ոչ իշ մեր լավա։ Լոմնո։ Նատե, ջի չորո։ Ապրես, ապրես, հարկա։ Չվրազես, չվրազես։ Դա ապրես։ Ալանա։ Էմիլ առաջ գնա։ Վրատարը Ապրես։ Հա, Էմիլ առաջ։ Ինչեր գոյ ժամանակ։ Ես խաղալ։ Դանի փագի։ Ա դե հերի քարը։ Ես բան չես։ Նա երկուսը նույնպես դրել են։ Ինչ կող կարողա չկա։ Արքան հետը։ Բոտի մարկերը փոխվեր մարկի այդ տեղով։ Ոչ իշ լավա։ Արա երկու հատ պահեն ունեցա, երկու հատ գոլ եք, ամոթ հարա։ Արա մոտի խաց, լեոնի, դե խաց։ Ելի օթվար։ Սերա բրե։ Հայլո։ Եհատել արի հելել ես դուր։ Հա մեր գնտակ շատ է իարա։ Մեր բացի գնտակ ուր է դարա։ Արմեն գնայի գնեց։ Արմեն գնայի գնեց։ Մատ կալ ուշի։ Արա։ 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 Ես կոմ արանի քեզ։ Անա։ Անա։ Ապրես։ Անի գնա առաջ, արա, գնա առաջ։ Դարաս։ Արա դե ուժը խփեք, լավ, 6 տարեկան ո՞նց օրենն եք արա, հե։ Գնա դանի, չկծվես։ Արել է, հայ կարի մոտ, հայ կարի։ Գնա դանի։ Մարկոս չտա։ Գնա մտի, դարեք քվի։ Սողը։ Էլ բրնի։ Էլ բրնի։ Հայ գնայի։ Ուշ։ Տեկա հայ։ Դանիկ ուզի արա քաղաց եք արա։ Ալեո։ Գնաս նարի։ Հել։ Էմիլի չնա պաշտպան։ Մարսը գնարը։ Արա մեր ջան չի կարելի նվեր տալ, արա, չի կարելի դուք տալ իրա, արա։ Չի կարելի օ, համացի լա։ Արե քոտի։ Դե հայկը։ Արե շամա։ Արե։ Լա։ Արա, դարակ դու։ Մարկար ապրես, մարկար։ Հել, հել, մհել, բարձկա, հել, այկ արի լայ։ Հառան արի, ես ասում եմ ոտի։ Մարկոս ուզի։ Դանի կկա։ Հառանի, չեր անը, կնորի, սեկանը նարի կուտի անը մոտի։ Չեր անը։ Հառանը։ Ո՞վ արա։ Գլորի, արա փաստ արա։ Ո՞ր արա։ Մարկոս, դե իզ առաջ գնա։
ինչա տալի Սիրան հələ քնա Հայկը երո Հայկը ուշ հələ դե Սիրան հը Արկոսը Ապրիլիո Հələ Էմի Էմի Թոհելա Էմի չեմ ես պայքարի Սիրան հը Էմի խաղալն Էմի Չանտի քուշատի Լեո հետի Ահա, ահա. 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 Давай, Дани. Хай, каристе. Дани, чикцвес. Хэ? Ангис, брни. Брни, джерро. Все. Ангис, араста. Дани, каристе. Дани, каристе. Гайни. Ռիփ նվերը ցարա։ Մե խաղա լավա։ Էմիլ Չայնի։ Էմիլ։ Ձիրան կնարա։ Արի, արի հայ։ Այ քարի մոտ։ Բարքար ինչի, բարքար։ Ապրե։ Անգի, Սափի։ Անգի քո։ Լարաշտի։ Էմիլ գցի Էմիլ գնա գցի Դանի Մարկոսի հետ հոխվին եզրին Մարկոսը Մարկոսը Արաջ Մենա Արաջ Չմենի։ Արա բացվի։ Գնա վրեն Մարկո։ Արի։ Հա։ Պասանա։ Գփի։ Ադե արա, գալա, գալա քաղա էլի արա։ Արա։ Էմիլ։ Մեկը դրվի խաղից։ Շատին էս հետ։ Հանգի Հանգի Հայկու արա հայ Արա քեսա Արա դե արա քաղա էլի Դանիկը օ ես կարա Հայ Մարկո ծածկը բրատարի բացի Մարկա Դանիկն էլ էր ազատ Մարկոսը շուտ դու Արա մե Բրատարի մոտ գա Մարկ Որտե՞ղ ուրախ եք Մարկո դանը Մարկո Մուսավի 7 մետր Գեր մրցավա Այս ռոպեները նայ էլի 3 ռոպե գնդակ ենք բերում ամեն 10 ռոպե Միշտ լիգա չէ բայց 10 ռոպե Մարկո խաղան էլ է Արիստե Արա Հայկ ջան Արիստե Ցտրես Ինչ ա չտա։ Արա ինչ ես տա։ Հայկի ջին։ Հայկ հետ նայ, հայ։ Մի հատ պետք է պես արա։ Չէ, արա։ Մարկոս դու ես։ Ապրե։ Արա։ Մարկոսը դու արա։ Շենքի հայաթ դու խանաց գալես արա։ Արմեն ջան, դե մի հատ եք դա կասեք մեր։ Հենց ռոբեն գիտակ։ Հայ։ Արմեն ջան, մեկ է մեկ գիտակ մեր։ Լեծրոպեն խաղում։ Վայ, լեծրոպ։
Հելեն գնտակը բերեք, մուշո ջան։ Ուղջում են հաջորդի մեջը։ Ինքը լավը։ Արցակով։ Որը ոնց շմատա, որը։ Այդպես քաղաց։ Հան։ Այդպես գիտես որ մենք չենք։ Ադինա, ադա բարդ։ Ապե հաջորդը նույն կազմում։ Շատ ենք։ Իքո դու պիտի գաս։ Իքո հաջ դու պիտի գաս։ Ռազմ դու քե քա։ Ախմենը ենք դա։ Դա Էրիկը ռազմ չի։ Արա ուշ։ Գնա հարթակով։ Հարթակով գնա։ Երան ավ։ Դամար տղես։ Ռազմ քանը արա։ Գրած հարթակվող ես։ Գրած ջան մտրել են խաղացը։ Դե գնա նստեն։ Ռազուռո։ Հայ։ Հայ։ Հերրաս։ Արա։ Հայկո։ Արա ռոջա, դե փակա։ Արա։ Արա, չեն արա։ Օ։ Ծավը հետն։ Արգնա։ Դարել ես։ Արա ի՞նչ։ Ոխի։ Ոխի։ Գոլը։ Արա մոտի։ Կողեսա։ Բրո մոտի։ Ապե։ Ապե։ Արա արա արա։ Ռազ էլ մարտայի, ռազ։ Ռազ։ Գիտուրը մտել։ Ահա դամի դանի օրը։ Ռազ։ Մի մոլոր մի։ Ահա դուքո։ Դամի դտե գնան։ Դատե։ Ուրե։ Հագի թայտո։ Արի։ Հալաս։ Է, լավ, արա դե ուշ դի։ Ձախլիկը ձախիտը ծածկը տանամ, արա։ Արի երո, տարել ես։ Տարել ես, ապրես ու։ Օ, բրթումա դե։ Դե։ Արի կենտակի նալա։ Արասո։ Դո, դո, նա։ Լավ, հավատաց, արա։ Ես դուրս չեմ անցել։ Ամբուլենս։ Նորած, նորած։ Ապրես։ Ապրես, գնա ռո։ Բասը կա, ուժը բասը հակառակով։ Աբի։ Էրո արի տակը։ Էրո արի տակը, մի կայնի խաղ։ Աբի։ Յաթե։ Այնքան այն է կարա սարկես։ Դեպի գոլերի կողմ։ Ապրես։ Ապրես, գնա արամ հետը։ Ալա մուր եք եթում արած։ Հերո գնա։ Հերո։ Հերո ընդե։ Հա։ Բրեն, բրեն, բրեն։ Արամ հետը մտա։ Ինչ է ստոմարի 10 թվով։ Ապրե։ Հա։ Սրանց կերած գոլելը սանի թանելով ֆուտբոլից բան չեք դուքարա։ Մենին է Կոճոմանյան։ Ո՞վ ասում մտնեմ, ռադելը գնաց է կնդարա։ Հայկո շատ ինը ռոպե։ Ու։ Դորել ռոպե։ Արա գնանդե, արա ռադ։ Ռազ վրե։ Ռազ։ Զախի հարձակվող ես արա։ Արա եկե կոկտե։ Ռազ առաջ վազ, ռազ։ Հա, հա, տե։ Ռազ։
Raz ein kommnes, raz! Na, raz mart bei Jana! Emil nu sunt eu nicio neche. Raz gna arat. Mark la ai nazi. De Mark. La ai sala. Ara te te gere. Ide mă ți-a văzut, știam că ai stat. Raz gânda ce te mă. Arat-o, iară, bro. Arat-o. Conchi! Ro bari. Hey ro. Գլխով խաղալ։ Մի քո ցախ արցակվող ես։ Էմիլ, աչ արցակվող ես։ Արա մահ պատ, արա բաց։ Լենդեկ այն։ Սիանա ռո։ Ռեգոր։ Եկեք ստեկ այն եք միան։ Մարկ, Մարկոս, եկեք ստեկ։ Էй, մեկա։ 4 րոպեից մոտ։ Արո։ Ստեղ 10 տարի է, առաջինը հավաքված։ Արիստե։ Ինչ կասա։ Արիստե, գնա։ Ինչ կա։ Քաղի։ Տելել։ Հա։ Գոտ տելել։ Ատեր մոտի։ Հեշտե գնա։ Ալա անա։ Իսը նորո։ Ունա լեփա։ Արտայ։ Արտայ։ Գնա լավոր։ Գնա։ Մենա, մենա։ Արամ գնա։ Էլո գնալ։ Գեվ բան, Էմիլ։ Արի հետ։ Էմիլ։ Հետ մնա։ Անկյունային հետ մնա։ Էմիլ ջան, եսի պիտի սովորեք, տղա ջան, Էմիլ։ Անկյունայինա, դու ընդեղ պիտի հետ ասի նա։ Ու ինքը քո առաջ որն է, Էմիլ։ Ինքը քո առաջ ընն է։ Ապրես։ Սա ջոկմես է, ով չի։ Էդ գալիս է դա։ Արա գա։ Ուսնյա։ Տեսակ կամեն։ Կարո՞ղ չի փողի։ Չէ, դանիկինի գորը չէ։ Давай, Геннад. Абакфа, сара, ուրիշ։ Արի, արի, հելո, մոտի։ Էմիլ մոտի, ապրես։ Իչե, իչե, Էմիլ, սա մի նայ մրցակ արի, իչե։ Ոչինչ, Էմիլ ջան, ոչինչ։ Արա գնա, հելո, արա, սարա, լես հելո։ Հելո, հելո, Էմիլ ջան, Էմիլ ջան։ Գայն Էմիլ ջան, գայն։ Հե, ուսումյան, давай, բրե։ Հետևը տա, մար, սմբո հետևը տա։ Արի, արի մոտի։ Արա, իքե, իչե, տալա։ Արա։ Հե։ Էդո, քո խաղացողին մի թողել առաջ։ Էրի կարո։ Այ։ Ո՞նց կփին գոնկերա կարա։ Դարա մինտո։ Դե դավի։ Առաջնա։ Եմ Միքայել գնա։ Արա։ Բայ։ Հա, արա։ Ա, ապրես։ Էմիլ մնա։ Չես բան արա։ Դա քո գարացումն է փոխվել։ Արա քիչ մե։ Արա քե։ Դե արդեն եսա չեմ։ Հա, հարված։ Արի։ Բրե։ Արա բրե, հարված։
Ձերո, բթովը տարա։ Չէ, բանը, Սադիկյան գորը մտնում է։ Ուրա։ Կարը կարը։ Որ դու փայտանը։ Աբա որ դու փայտանը քեզը։ Մարկոս առաջ ես գալու։ Մարկոս դու դանի կարա։ Սադիկյան։ Ուշում ես հետ աշխա։ Չէ, դարպասի չէ։ Ասնի։ Ամեն 16 րոպե։ Ամեն 2 րոպե։ Այնքան, 2-3 րոպե մինիմում դիտակ։ Արգիշ, այ։ Այ։ Արգի ժամն է։ Մի վարկել է ծոցից դալի։ Չշտապ ժամը։ Էսա։ Չէ, Ոտերի վրա։ Արի։ Մեջտեղ դանիկ։ 15 անալ։ Դանիկ։ Հա։ Արա մի չլի, հա, դանիկ։ Մարկոս արակ։ Հայկը կա։ Չէ արա։ Դիա։ Հայատում ես։ Ապրես, դե առաջ տա, քանի քեք։ Դուր բաց։ Իշտեր։ Դանի։ Ապրես։ Արա լավակ փեք միա։ Հետո ուշադի։ Դավ արիստե, հայք ջան, արիստե, հայքո, արի, ոտերի վրա։ Դու ես հայք։ Համբա։ Մարկոսը։ Արա էսի չի սովորի, էսի Ղազարյան Արտուրի հաղթպատակը հլեցի արա։ Ըշը մարացի մի հատ պաստա գոլանեք։ Արամի, արիստե, արամի։ Արի, արի վրե։ Ձեր առաջի տերին էր արա։ Բնի։ Դա պաստա դիտան սարա։ Հայքը։ Չգծվես, ապրես։ Ապրես, արի, արի։ Հելար, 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 այ։ Ֆինան բասի։ Արա դե խփես։ Լավն է էսի։ Ան, ան։ Այ։ Հետև ո՞վ արա։ Հետև ո՞վ ա։ Արա հայք ջան, ավ չիք չես, գոլ արա դե բալես։ Հա։ Ապրես։ Ապրես, ապրես, դե իմա ճիշտ, ճիշտ դասավորվա։ Հայք։ Ճիշտ, հայք ջան, դեմը փայ։ Հա։ Հայք ջան, արա։ Խաղարտուր։ Մարկոս։ Մենա, մենա։ Դանդի քոնդրոլ։ Արա, ինչ վենա մյա։ Հա։ Ճիշտ չես ասա։ Հա։ Արա։ Ապրես այդ։ Մենք ենք հանգիստ։ Ապրես։ Հա։ Ո՞վ է։ Ապրես։ Հա։ Դա ի՞նչ է դա։ Ո՞տի կտեր։ Որ արա։ Որ ջան, մի տեսի, մարդուս։ Հանգիստ։ Արա բասել ես հայտ այ։ Հանի գոշ։ Արա հայ։ Հայկը, հայկը։ Ուշա։ Արա։ Հայ։ Արա։ Ապրես։ Գնա, գնա, գնա։
خواه آره چی کنم باشه؟ ای که مای آقه چه آقا بیرس بشلوه آبه بارم آره داستیره کامار گر خودت چی؟ آپریس گراتی چی کارا؟ آپریس گل آره. چی کاری؟ آفرادا. ایچی ایچی های ایچی. لابا ایت بوشاتی. نانی چنچی های چنچی. نانی های میگی نبوده. نانی ایچی کارا. من متی بری. این کار مارکوسه. Marcus. Ha. Gina. Ich bin nicht mehr. Alex, komm her! Ja! Araj gnatsa. Markus kaydi. Hay kaydi chiki. Abre. Abreiz, besa gibt es. Ari, hi. Nein. Veli Marcos Jan ara. Sina, Apres.
Ara! He! Ara de mii brazilii ara. Dar ce le-o pene n-ala havac pe, veca. Margo fi pe. Ti pe lași la ce fi la. Fără, fără, Margo, fără din ara. Fără, mă ajută, ara. Veca la. Monti, vină pește cu tine. Are ara. Monti, ara. Votina capul, voi șali, votina capul. Are spărța folat. Ie. Are zaki canal, iară. Tu n-ai. Ha tot cum votina spus fol champs. Ce? Fina nu se. Eto, desco zaki. Marco, vor capul în engi, iar când se. Bine. Ari, pare. Ne bre. Pare le. Aio. Ah, dar în jur, votuti ave. Ай, окей. Рапаси, где мы там? Ну что, где это так? Да что? Где мы там? Эй, ты что, вот что, надо как-то зарыть так. Ei! Ah, parate, făcu-mă, capnă-mă ala, hătă-viți, vă-te din a doi sa!